Բենյամինի բնակիչները ևս թեկնածուի հետ հանդիպման են եկել իրենց հիմնախնդիրները լուծելու նոր հույսերով։ Արման Սահակյանն էլ, ինչպես նշում են, այն թեկնածունը, ով հնարավորություններ ունի խնդիրները լուծելու։ Շնորհալին, շնորհքով հասնողությունը առաջ երթին։ Երկրորդն էլ ինչ կնամ ասի։ Դե ինչ որ բոլոր համայնքները մեզ նույնը մեր համայնքը։ Եթե ինքը բարի մարդի շնորհքով դեմարդկանց հասնող մարդի, ինք իրավունք ունի ամեն ինչին։ Ցանկալի է, որ ընտրվելուց հետո ես չեմ կասկածի, բնական է, այդ մենակ ոչ թե իմ կարծիքն է, կողքից լսում եմ համայնքի ժողովրդի կարծիքներն է, բոլորն էլ կողմ են, որ Արման Սահակյան ընտրվի, չգիտեմ ինչու, բայց բոլորն էլ հույսեր են կապում Արման Սահակյանի հետ։ Ծանոթ ենք նրա կենսագրությանը, քորձին, ես ինքս հանրապետական կուսակցության անդամ եմ և շատ կցանգանայի, որ նա ընտրվեր մեր տարածաշրջանում որպես մեր դեպուտատ։ Նորմալ, որպես առաջին լավ մարդու, կրտված մարդու, երևի թե գյուղացու, թե բնակության համար մտահոգող մարդու, ինձ առաջ տպավորություն ունի քանի անգամ հանդիպելուց հետո, այդ կարծիքն ունեմ իր մասին։ Պատգամավորության թեկնածուն այցելեց նաև համայնքի դպրոց, ծանոթացավ շենքային պայմաններին։ Բոլոր համայնքներում էլ Արման Սահակյանը կոչ արեց ակտիվորեն մասնակցել ընտրություններին, նշելով, որ յուրաքանչյուր ընտրող պետք է վստահ լինի, որ իրենից է կախված գյուղի ապագան։